աշխարհակարգ է գծվում, այլևս թույլ Ռուսաստան չկա, կա պետք է հաշվի նստել, հաշվի նստել իր շահերի հետ, բայց այս ամեն ինչի ֆոնին մի մութ անկյունում աճում էր Չինաստանը։ Կռիվը շատ մեծ է լինելու։ Տեղի ունենում շատ գլոբալ իրադարձություն, այսինքն փորձը ռուս-ամերիկյան ուրեմն երկխոսության։ Մենք պիտի ունենանք համարձակություն ասելու, որ մենք ձեզ առաջարկում ենք կնքել միմյանց վրա երկարաժամկետ չհարձակվելու երկարաժամկետ պակտ։ Չկա սենց բան, այսինքն ես ուզում եմ մենք սա բանաձևած ֆիքսենք, նոր անցնենք առաջ։ Մենք չենք ստեղծել անվտանգային ալտերնատիվ որևէ բարձիկ այսօրվա դրությամբ, որտեղ դու կարող ես արտաքին բաղադրիչի տեսանկյունից հայտնվել օդում, այո, այստեղ խաղաղապահ առաքելությունը իր դերը ունեցել է, բայց